Ոստիկանությունը շարունակում է հանրապետության ողջ տարածքում իրականացնել արտակարգ ծառայություն։ Այս պահին մենք գտնվում ենք մայրաքաղաքի կենտրոնում, որտեղ ծառայություն են իրականացնում ոստիկանության բարեկապահագետային ծառայության գնդի առաջին գումարտակի ծառայողները։ Ոստիկանները հայտնաբերում են այն քաղաքացիներին, որոնք առանց դիմակների են և իրենց մոտ չունեն անձը հաստատող փաստաթղթեր։ Ինչպես արդեն հայտնի է կա պարետի համապատասխան որոշում, որով բոլոր քաղաքացիները պետք է կրեն դիմակներ, բացի այդ այսօրվանից ուժի մեջ է մտել պարետի համապատասխան որոշումը, որով բոլոր քաղաքացիներն իրենց մոտ պետք է ունենան անձը հաստատող փաստաթղթեր և անձը հաստատող փաստաթուղթ է համարվում անձնագիրը, նույնականացման քարտը և վարորդական իրավունքի վկայականը։ Եթե քաղաքացին իր մոտ չի ունենում անձը հաստատող փաստաթուղթ, նրա նկատմամբ ոստիկանները կազմում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Նշենք նաև, որ եթե քաղաքացին առանց դիմակի է լինում և զուգահեռ նաև իր մոտ չի ունենում անձը հաստատող փաստաթուղթ, ապա ոստիկանները տվյալ անձի նկատմամբ կազմում են երկու վարչական արձանագրություն, մեկը առանց դիմակի լինելու համար և մյուսը առանց անձը հաստատող փաստաթղթի լինելու համար։ Քաղաքացուին կարծես թե առանց դիմակի էր, նրա նկատմամբ կազմվեց վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Կոչ ենք անում մեր բոլոր քաղաքացիներին անգամ բաց տարածքներում լինել դիմակներով և իրենց մոտ ունենալ անձը հաստատող փաստաթղթեր։ Եվս մեկ անգամ կրկնենք, որ անձը հաստատող փաստաթուղթ է համարվում անձնագիրը, նույնականացման քարտը և վարորդական իրավունքի վկայականը։ Այս պահին մենք ներկայացնում ենք ոստիկանության բարեկապահագետային ծառայության գնդի առաջին գումարտակի ծառայողների աշխատանքը կենտրոն վարչական տարածքում։ Օրվա ընթացքում մենք պարբերաբար ոստիկանության ֆեյսբուքյան պաշտոնական էջով ուղիղ եթերների միջոցով ներկայացնում ենք ինչպես մայրաքաղաքի տարբեր վարչական շրջանների, այնպես էլ տարբեր քաղաքների ծառայությունը, ոստիկանների ծառայությունը ուղղված համավարակի դեմ պայքարին։ Եվս մեկ անգամ հիշեցնենք նոր որոշման մասին, քաղաքացիները իրենց մոտ բնակության վայրից դուրս գալուց հետո իրենց մոտ պարտադիր պետք է ունենան անձը հաստատող փաստաթուղթ։ Անձը հաստատող փաստաթուղթ է համարվում անձնագիրը, նույնականացման քարտը և վարորդական իրավունքի վկայականը։ Եթե անձը իր մոտ չի ունենում անձը հաստատող փաստաթուղթ, նրա նկատմամբ կազմվում է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Եթե անձը չի ունենում անձը հաստատող փաստաթուղթ և չի լինում դիմակով, ապա նրա նկատմամբ կազմվում է երկու վարչական
իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Սոցքարտը չի համարվում անձահաստատող փաստաթուղթ, անձահաստատող փաստաթուղթ է համարվում անձնագիրը, նույնականացման քարտը եւ վարորդական իրավունքի վկայականը։ Որոշմանը կարող եք ծանոթանալ gov.am կայքում COVID-19 բաժնում Պարետի որոշումներ հատվածում։ Նշեմ, որ ոստիկանները ծառայություն են իրականացնում ինչպես մայրաքաղաքի փողոցներում, մայթերին, այնպես էլ բակային հատվածներում։ Մեկնաբանությունում նշվում է կոնկրետ հատվածներ, նաև ծառայություն է իրականացվում Խորենացու փողոցում, այսինքն ամենուրեք ոստիկանները ստուգում են քաղաքացիներին։ Բացի բարեկապահակետային ծառայության գնդի աշխատակիցներից արտակարգ ծառայություն են իրականացնում նաև ճանապարհային ոստիկանները, ոստիկանության տարածքային բաժինների ծառայողները, համայնքային ոստիկանները, ճանապարհային ոստիկանները հայտնաբերում են նաև մեքենայում առանց դիմակի անձանց, նրանց նկատմամբ կազմում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն, իսկ բարեկապահակետայինները փողոցում, բակային հատվածներում ամենուր։ Այս բան նաև ինչպես տեսնում եք քաղաքացին առանց դիմակով է եւ այս բաները նկատմամբ կկազմվի վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Պարոն լեյտենանտ, քաղաքացին չուներ դիմակ։ Քաղաքացին Լեյտենանտ Սարգսյան, քաղաքացին ուներ դիմակ, բայց ծխում էր, իսկ ծխելը թույլատրել դիմակ։ Մենք ուղղակի դիտողություն արեցինք նախորդ քաղաքացուն, որպեսզի տեղաշարժվելու ընթացքում չծխի եւ մի պաշտպանի դիմակով քաղաքացին մնա մոտեցավ փոխտեղին, սիգարետը գցեց եւ տեղաշարժումը պաշտպանիչ դիմակի արկայությամբ։ Լավ, շնորհակալություն։ Կադրում երևում է, որ քաղաքացին առանց դիմակ է, սակայն ինչպես նշեց պարոն լեյտենանտը, նա ծխում էր, նրան հորդորեցին կրել դիմակ եւ շարունակում են նրանց ճանապարհը։ Ճանապարհային ոստիկանները նույնպես իրականացնում են ուժեղացված ծառայություն, հայտնաբերում են օրինախախտ վարորդների, ուղևորների, որոնք առանց դիմակով են։ Հիշեցնենք, որ մեքենայում եթե վարորդը գտնվում է մենակ, ապա նա կարող է չկրել դիմակ, սակայն եթե նրա հետ կան ուղևորներ, ապա բոլորը պարտադիր պետք է կրեն դիմակներ։ Այս բանը մենք ներկայացնում ենք ոստիկանության բարեկապահակետային ծառայության գնդի աշխատակիցների ծառայությունը, արտակարգ ծառայությունը մայրաքաղաքի կենտրոնում։ Նշեմ, որ նմանատիպ ծառայություն կա մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններում, փողոցներում, բակային հատվածներում
ամենուրեք։ Բացի վարչական շրջաններից նշենք նաև, որ ոստիկանությունը արտակարգ ծառայություն է իրականացնում նաև մետրոպոլիտենի կայարաններում, այնտեղ նույնպես ոստիկանները հորդորում են պահպանել սոցիալական հեռավորություն, լինել դիմակներով եւ եթե չի լինում դիմակներ, նրանց նկատմամբ կազմում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Նշենք, որ մեկնաբանություններում շատ է նշվում տուգանելու անհրաժեշտության մասին, նշենք, որ ոստիկանության նպատակը քաղաքացիներին միմիայն տուգանելը չէ, ոստիկանության ծառայության նպատակը համավարակի կանխումն է, սակայն եթե հայտնաբերվում են կարգը խախտողներ, բնականաբար կարգը խախտողների նկատմամբ կազմվում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Քաղաքացուհին դիմակը իջեցրել էր կզակին, ոստիկանները նրան հորդորեցին կրել դիմակը ճիշտ եւ ստուգում են արդյոք կա անձը հաստատող փաստաթուղթ։ Հիշեցնենք նաեւ, որ դիմակը պետք է կրել այնպես, որ այն ամբողջությամբ ծածկի քիթը եւ բերանը։ Չի կարելի դիմակը պարզապես իջեցնել կզակին, քանի որ դա հավասար է դիմակ չկրելուն։ Հարգելի քաղաքացիներ, բոլոր այս միջոցառումները միտված են համավարակի տարածումը կանխելուն եւ մեր քաղաքացիների առողջության պահպանմանը։ Պարոն լեյտենանտ, հիմնականում քաղաքացիները պահում են կարգը, ունեն իրենց մոտ։ Հիմնականում արդեն քաղաքացիները սովորել են, սկզբի շրջանում համեմատ, սկսել են դիմել մեծ մասնակցություն պաշտպանիչ դիմակով եւ անձահատակող պաշտպանիչ սկզբի ժամանակից պահում են, սակայն անձահատակող պաշտպանիչ քիչ է քաղաքացիների մոտ, հիմնականում չեն պահում։ Բայց ցավոք սրտի կնշեմ, որ դեռևս կան քաղաքացիներ, որոնք կրկին փորձում են խախտել բարեկի որոշումը, լինել առանց պաշտպանիչ դիմակի եւ տվյալ դեպքերում մենք արձանագրում ենք թե առանց պաշտպանիչ դիմակի լինելու փաստը, թե պաշտպանիչ դիմակի կրելու կարգը խախտելու փաստը մենք արձանագրում ենք։ Լավ, շնորհակալություն։ Բարի ծառայություն։ Եվս մեկ անգամ հիշեցնենք, որ այսօրվանից ուժի մեջ է մտել Պարետի նոր որոշումը, որով քաղաքացիներն իրենց մոտ պարտադիր պետք է ունենան անձը հաստատող փաստաթղթեր։ Ոստիկանները ստուգում են անձը հաստատող փաստաթղթերի առկայությունը, նաև բնականաբար դիմակների առկայությունը, որպեսզի բոլոր քաղաքացիները կրեն դիմակ։ Պարետի որոշմանը կարող եք ծանոթանալ gov.am կայքում COVID-19 բաժնի Պարետի որոշումներ հատվածում։
Մենք այս պահին ներկայացրեցինք ոստիկանության բարեկապահակետային ծառայության գնդի աշխատակիցների ծառայությունը կենտրոն վարչական շրջանում, նշեմ, որ նման արտակարգ ծառայություն ոստիկանությունը իրականացնում է հանրապետության ողջ տարածքում, մայրաքաղաքի բոլոր վարչական տարածքներում, մայրաքաղաքի թե ծայրամասերում, թե կենտրոնում, բոլոր քաղաքներում, մարզերում, միջմարզային հատվածներում տեղակայված են հսկիչ անցակետեր, ստուգվում են բոլոր մեքենաները, բոլոր քաղաքներում ոստիկանները շրջում են թե փողոցներում, թե բակային հատվածներում, ճանապարհային ոստիկանները, տարածքային բաժինների ծառայողները, բարեկապահակետային գնդի աշխատակիցները, համայնքային ոստիկանները բոլորը շրջում են փողոցներում եւ բակային հատվածներում, ստուգում արդյոք բոլորը դիմակներով են թե ոչ, կա քաղաքացիների մոտ անձահաստատող փաստաթուղթ թե ոչ եւ եթե լինում են կարգի խախտումներ, ապա բոլորի նկատմամբ բոլոր օրինախախտների նկատմամբ կազմվում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Եվս մեկ անգամ հիշեցնենք մեր քաղաքացիներին, որ անձը հաստատող փաստաթուղթ է համարվում անձնագիրը, նույնականացման քարտը եւ վարորդական իրավունքի վկայականը։ Եթե նշված փաստաթղթերից մեկը չի լինում քաղաքացու մոտ, ապա նրա նկատմամբ կազմվում է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Նշենք նաև, որ եթե անձը լինում է առանց դիմակի եւ չի ունենում անձահաստատող փաստաթուղթ, ոստիկանները կազմում են վարչական իրավախախտման վերաբերյալ երկու արձանագրություն, մեկը առանց անձահաստատող փաստաթղթի լինելու համար եւ մյուսը առանց դիմակի լինելու համար։ Մեկնաբանություններում անընդհատ նշում են ինչ-որ վայրեր, գյուղեր, քաղաքի տարբեր հատվածներ, եւս մեկ անգամ կրկնենք։ Ոստիկանությունը ծառայություն է իրականացնում բոլոր մարզերում, բոլոր քաղաքներում, միջմարզային հատվածներում, անգամ գյուղերում, բակային հատվածներում, ճանապարհների վրա, այսինքն ամենուր եք եւ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ են կազմվում թե փողոցներում, թե բակային հատվածներում, թե տեղակայված հսկիչ անցակետերում, ամենուր եք։ Եթե հետևեք ոստիկանության Facebook-յան պաշտոնական էջին, ապա օրեր առաջ մենք ուղիղ եթերով ներկայացրել ենք նաեւ ոստիկանների ծառայությունը Վայոց ձորում, Սյունիքի մարզում, Տավուշի մարզում, Գեղարքունիքի մարզում, որտեղ տեղակայված են հսկիչ անցակետեր, գյուղերի հատվածներում եւ մենք պարբերաբար ներկայացնում ենք այդ ծառայությունը։ Անձնագիր են պահանջում քաղաքացիներից ոստիկանները Հայաստանի Հանրապետության պարետի որոշմամբ։ Պարետի որոշումներին կարող եք ծանոթանալ gov.am կայքի COVID-19 բաժնի պարետի որոշումներ հատվածում։ Այս պայն ներկայացրեցինք մենք ոստիկանների ծառայությունը կենտրոն վարչական շրջանում, պարբերաբար ոստիկանության պաշտոնական Facebook-յան էջով կներկայացնենք ոստիկանների ծառայությունը տարբեր վայրերում։